Հանդիպումն է Սիսիանում նախատեսված է Կիրակի օրը 18:00-ին։ Ուղղակի մեր համակարգացիները տեսել են, որ հետևել են եւ եկել են ստեղ ողջունելու սրբազանին, ինչպես Վայկում ողջունեցին, այնպես ստեղ ողջունեցին, ինչպես երեք ամիսա ողջունում են Հայաստանի Հանրապետության բոլոր տարածքներում, որտեղ սրբազանը գնում է, դա անակնկալ չի, դա արդեն հենց այդ պայքարի սկիզբը ոչ դրվել այդ շարունակումա, եւ երկրորդն ասեմ, եկեք ոչ մեկս չմոռանանք, որ 21 թվականին հենց յունեցիներն էին, որ շուրնու խազնելուց առաջինը ոտքի կանգնեցին, եւ կարծում եմ չգովելով ասեմ, որ նախ աննախադեպ քայլ եղա, որ համայնքի 5 համայնքի ղեկավար միաձայն հայտարարություն ստորագրեցին եւ ասացին, որ դեմ են այս դավաճան իշխանություններին։ Իհարկե մենք պայքարը սկսեցինք, ավար չունեցա, բայց Սյունեցիները հենց այն առաջինն էին, որ շուրուխը տալուց համայնքի ղեկավարների գլխավորությամբ ժողովուրդը դուրս եկան եւ որդու տղուն թե մարդու որդուն չթողեցին մտնի Սյունի։ Դա կարծում եմ չեք մոռացել, եղել է 21 թվականին։ Երկու տարօրինակ հակասություն եղավ, տեսեք, Սյունիքում անդիմադիր հայաստաներ ունեցող բոլոր այսպես համայնքապետի տեխնատուները ընտրվեցին եւ բավականին ջախջախի հաղթանակ տարան, բայց դրանից հետո խորհրդարանական արտահերտ ընտրություններին Փաշինյանը հաղթանակեց։ Եվ դրանից հետո մենք տեսնում ենք բեմադրված, ես ա վստահաբար եմ ասում, որովհետեւ մենք լավ գիտենք, որ Փաշինյանը, որը լրագրողից է վախենում, ինչպես է շփվում իր համար անկանխատեսելի մարդկանց հետ։ Հիմա այս հանդիպումներից հետո այսօր ձեզ պարզ ասեմ, որ մարդիկ շատ այսպես երկակի սպասումներ ունեն եւ Սյունյանց ողջույնների մակարդակի եւ հակառակ։ Դուք Սյունիքի ոգին համարում եք չկոտրված եւ ավելի ուժեղ։ Իհարկե Սյունիքի ոգին երբեք չի կարող կոտրվել, եթե Սյունիքի ոգին կոտրվի, նշանակում է Հայաստանն է կոտրել, որտեղ գիտեք, ներկայն ասել է, որ Սյունիքը դա Հայաստանի ողնաշարն է, ես վստահաբար ասում եմ, որ Սյունիքի ոգին չի կոտրել եւ երբեք չի կարող կոտրվի, ժամանակը ամեն ինչ ցույց կտա։ Շնորհակալություն։